Հայաստանում տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործություններն ավելացել են։ Եթե նախորդ տարվա 2023 թվականի հունվար-մայիս ամիսներին Հայաստանում արձանագրվել է տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների 385 դեպք, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում արձանագրված դեպքերը 410 են կամ 25-ով ավելի։ Այսպես հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու արձանագրված դեպքերը ավելացել են 8-ով։ 2023 թվականի հունվար-մայիս ամիսներին գրանցվել է 21 դեպք, 2024-ի նույն ժամանակահատվածում 29 դեպք։ Տնտեսական գործունեության դեմ ուղղված այլ հանցագործություններն ավելացել են 18-ով։ 2023-ի հունվար-մայիս ամիսներին գրանցվել է 206 դեպք, 2024-ի նույն ժամանակահատվածում 224 դեպք։ Կեղծ փողեր կամ արժեթղթեր պատրաստելու, պահելու կամ իրացնելու դեպքերը նվազել են 1-ով։ 2023-ի հունվար-մայիսին գրանցվել է 158 դեպք, 2024-ի նույն ժամանակահատվածում 157 դեպք։ Աճել են նաև կոռուպցիոն բնույթի հանցագործությունների դեպքերը։ 2023-ի հունվար-մայիս ամիսներին գրանցվել է 374 դեպք, 2024-ի նույն ժամանակահատվածում 416 դեպք։